Խադավանքը, ի դեպ, նույնիսկ 18-րդ դարի երկրորդ կեսին ունեցել է եպիսկոպոս, եւ դա արձանագրված է մասնավորապես Սիմեոն Երևանցի կաթողիկոսի կողմից, որ 1763-ից 80 թվականներին էր գահակալել, եւ նրա ջանքերի շնորհիվ Արցախի հյուսիս արևմտյան հատվածը, որ հաճախ մենք Քարվաճառի շրջան որպես ավելի այսպես ենք պատկերացնում, իսկ պատմականորեն դրան նախորդող շրջանում Ծարի գավառ էր ավելի հաճախ կոչվում, այս հատվածը ուղիղ Ամենայն Հայոց կաթողիկոսի ենթակայության տակ էր, եւ նույնիսկ նա կարողացել էր Սիմեոն Երևանցին ազդել Երևանի խանի վրա, որպեսզի օգտվելով Արցախում տեղի ունեցող խառնակ իրավիճակից, դրանք ուղիղ դրվեն Երևանի խանի վարչական հսկողության տակ եւ Ամենայն Հայոց կաթողիկոսի վարչական հոգեվոր իշխանության տակ, որովհետեւ Գանձասարի կաթողիկոսությունում այդ ժամանակ երկպառակչական վիճակ էր, իրար հակաթոռ կաթողիկոսություններ էին ստեղծվել, մյուս կողմից Արցախի տարածքում ցավոք հայ մելիքների միջև պայքարի արդյունքում ծնվում էր Ղարաբաղի խանություն մուսուլմանական կազմավորումը, եւ այս առումով իհարկե ցանկալի էր, որ այն լիներ ուղիղ Երևանի եւ Էջմիածնի ենթակայության տակ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։